վեհափառ, ինի վեհափառն էր, հա։ Եթե ձեր սուրբը ինքն է, արդեն պատկերացնում եմ ձեր վիճակը։ Եթե ձեր սուրբը ինքն է։ Բարև ձեզ, էլի դուք։ Հա, եկել եմ խոսամ, որպեսզի դու, որպես երկրագնդի ամենանամուսով լրագրող, խեղաթուրես, սարքես համասեռամոլ, բայց մի օր ազատորեն վերցնելու։ Ես այդպիսի բան չեմ ասել, ինքներդ ասացիք։ Ազատորեն վերցնելու, ասու դռան մոտ եմ, չեմ ուզում լրիվ արտահայտվեմ, կասկածներդ լրիվ ցրեմ, լրիվ կասկածներդ։ Ու մի հատ էլ սենց թքեմ երեսիդ։ Ձեր կասկածները իրավաբաններին հրավիրում, իրավաբաններին ես հրավիրում։ Հանուն մեր վարչապետի մի է բան անի։ Հեռու ես մնում ինձանից։ Լավ եմ, ասում եմ, այսօր կասկածներդ կցրեմ։ Ես պահանջում եմ, որպեսզի այս անձին բերման ենթարկեք։ Ո՞վ եք որ պահանջեք։ Կարող Մենք էլ պահանջում ենք, որ Ոստիկանները, ոստիկանները ձեր կատարածները։ Հարգելի ոստիկան, դուք չեք տեսնում այստեղ կանգնած, իսկապես չեք տեսնում։ Իսկապես չեք տեսնում։ Իսկապես չեք տեսնում։ Իսկապես դուք չեք տեսնում, դուք կույր եք։ Պարոն Բաղյան, Դուք չեք տեսնում։ Բայց դուք ինչի եք արաբկիրը թողել, երբ եկել Դուք այստեղ, մի վայրկյան, դուք այստեղ միայն Փաշինյանի անվտանգությունը պահելու համար եք, ուրեմն այդ մարդու խոսքերը ձեր բոլոր ընտանիքի անդամներին է ուղղված։ Եթե դուք այստեղ կանգնած լսում եք ու բոլորը այստեղ կանգնած լսում են ու որևէ մեկը կարգի չի հրավիրում, եթե ձեզանից որևէ մեկը քաղաք չի հրավիրում, եթե ձեզանից որևէ մեկը կարգի չի հրավիրում այդ անձին ու հիմա այդ տարածքից դուրս չի հրավիրում, ուրեմն դուք բոլորդ արժանի եք նրան, ինչ այդ քաղաքացին ասաց։ Ես ասում եմ, այստեղ կանգնած եք բոլորդ։ Ես չեմ կարա կրկնեմ ինքը ինչ ասել է։ Մեր գործընկերոջը նշեց, որ դուրս հանեք այստեղից այս թափթփուկին։ Դուք հիմա այդ քաղաքացուն թողնելու եք մնա այդտեղ։ Ով էր։ Հենց հիմա ես ցույց եմ տալիս հայտնի մեկը, ով իրեն քիչ առաջ համասեռամոլ կոչեց։ Ու նախորդ կիրակի եւս եղել է։ Եթե դուք հենց հիմա, եթե դուք հենց հիմա այստեղից այս քաղաքացուն դուրս չհրավիրեք, դա նշանակում է ոստիկանությունը ծառայում է, այսքան տեսախցիկներ այստեղ են եղել։ Տեսեք, դուք ես ջան, տեսեք, վիճաբանություն չեն գնում։ Սպասեք, եթե Որևէ մեկը, մի րոպե, մի րոպե, ով է սադրիչ ձևը։ Համասեռամոլների ինչ-որ արտոնություն ունե մեր երկրում։ Այդ հանգամանքն է ձեզ ստիպում, այդ հանգամանքն է ձեզ ստիպում։ Մի հատ բան։ Քաղաքացին այստեղ կանգնած ասում է, ես այսօր կապացուցեմ, որ ես համասեռամոլ չեմ քեզ։ Ու այստեղ կանգնած ոստիկանները հետևում են։ Դա նորմալ եք, դա դուք նորմալ եք համարում։ Ապացուցում է ինչ որ Կանչեմ, ինչ ասեմ, կանչեմ։ Անի ջան, լավ, ես հիմա ցույց տվեցիք այդ անձին։ Ես կզրուցեմ նրա հետ, իր կողմից հետագայում, իր կողմից հետագայում նման վարքագիծը բացառելու համար։ Հետագայում վարկը դուք հեռացրեք, ես հաղորդում եմ, հենց հիմա հաղորդում եմ տալիս հանցագործության մասին։ Հենց հիմա հաղորդում եմ տալիս, ես հանցագործության մասին հաղորդում եմ տալիս։ Իմ Ոնց է դա ես ընդամենը հարվածել փորձելու։ Էլի մեկ-մեկ էլի խնդրում եմ։ Կադրը հետ տվեք, կադրը հետ տվեք, ժողովուրդ, կադրը հետ տվեք։ Հիմա ժողովուրդ ջան, ձեր էս ստեի ներկա, ես ասում եմ, հեսա կմոտենամ, այդ անձի հետ կզրուցեմ, նրա կողմից հետագայում նման վիրավորական արտահայտություններ հանկարծ որ ձեր հասցեին չհնչի։ Ես հենց հիմա հետ եմ տալիս, իսկ դուք այնտեղ կանգնած եք, դուք այստեղ հարևանությամբ կանգնած եք ու բոլորդ լավ Դուք շարժվեցիք նոր գնա։ Լրագրող, խեղաթուրես, սարքես համասեռամոլ, բայց մի օր ազատորեն վերցնելու։ Այդպիսի բան չեմ ասել, ինքներդ ասացիք։ Ես հիմա Լսեք, կմոտենամ մինչև այդ լսեք, Լրիվ արտահայտվեմ, կասկածներդ լրիվ ցրեմ, լրիվ կասկածներդ։ Ու մի հատ էլ սենց թքեմ երեսիդ։ Ձեր հիմա այդ վարքագիծը ձեզ համար ընդունելի է։ Ամենապես խոչընդոտող ինչ որ դրսևորում չի։ Անձի անձնական վիրավորանք միգուցե։ Այսինքն մենք կարող ենք անձնական վիրավորանք հասցնել։ Մենք կարող ենք ասեմ, որպեսի նրա կողմից Հարգելի տիկին, ես նման բառ չեմ ասել։ Ես չեմ ասել դուք համասեռամոլ եք իրեն։ Ես նման բան չեմ ասել, տեսախցիկները կան։ Մի անձի գտեք, հարցը զրույց, ես կզրուցեմ։ Չէ, մենք ուզում ենք այդ զրուցելու ընթացքը տեսնենք։ Լավ, հիմա ժողովուրդ, Ես ուզում եմ տեսնել, որ դուք աշխատում եք։ Ոչ, ես ուզում եմ տեսնել, որ ես ուզում եմ տեսնել, որ դուք աշխատում եք։ Ես ուզում եմ տեսնել, որ ոստիկանությունը ընկճված չի Փաշինյանի աջակցին կարգի հրավիրելու հարցում։ ընկճված չի, Ալի ջան։ Տիկին ջան, հանգիստ եղեք, հանգիստ եղեք։ Մի խառնվեք, մի խառնվեք, տիկին։ Հարգելի հետևորդներ, դուք տեսնում եք, թե ինչպիսի դժվարությամբ է հաջողվում ոստիկաններին բերել իրենց բուն աշխատանքին։ Հիշեցնեմ, իրենց աշխատանքը հասարակական կարգի պահպանումն է եւ նաեւ մեր աշխատանքի անխոչընդոտ իրականացումը, եւ եթե այդ նախադասությունները այդ անձանց հաճելի են, նշանակում է իրենց օրինակ շրջապատի համար այդ նախադասությունները շատ նորմալ են։